Բարեկամության այգում հերթական տնակն է քանդվում 29 տարի տնակը Մկշլյանների համար որպես կացարան է ծառայել։ Բնակարանը ձեռք էր բերվել Դիլմա և Սովրան ընկերությունների աջակցությամբ։ Հերթական տնակի քանդմանը կհաջորդի հերթական բնակարանամուտը։ Հասյատերերն Ալեքյաններն են։ Մի քանի բարեգործական միջոցառումներ են իրականացվել, այդ թվում Վարդան Պադալյանի և Շերամ անսամբլի համերգը, Արևիկ Թանաշյանի և Հայկական Զարդանախշերի համերգը և ուրեմն ինչ որտեղ երբ խաղի ինտելեկտուալ առաջնությունը բարեգործական։ Այդ բոլոր միջոցառումների շնորհիվ, նաև գումարվելով հիմնադրամի հայտայտած այլ միջոցները, ձեռք է բերվել այս բնակարան։ Որպես արվեստագետ, որպես երգչուհի ասեմ, որ մեծ ցնծություն ապրեցի, երբ իմացա, որ ևս մեկ ընտանիք այս ամանորը կդիմավորի իր սեփական տանիքի ներքո, և թող Աստված տա, որ բոլոր ընտանիքները, որոնք բնակվում են դեռ տնակներում, գալիք ամանորին, գալիք տարվա մեջ ունենան իրենց սեփական տուն։ Դրդա ճարտարապետ 10 շենք, բնակարան 7, Ալեկյանների նոր հասցեն է, 29 տարի անց ընտանիքը գլխավերևում ապահով ծածկ ունենա։ Երեսդ կլոր դարախտի խնձոր, երեսդ կլոր դարախտի խնձոր, երեսդ կլոր սիրուն ջան սարի ծաղի կես։ Երեք սենյականոց բնակարանում Ալեքյանները կապրեն 4 անձով, մայրը 2 դստեր և որդու հետ։ Այն, որ մի օր դուրս են գալու տնակից, դժվար էր հավատալ, հիմա սակայն տանտիկինը հրաշքների հավատում է։ Սկզբից ես չհավատաց, իսկ հետո արդեն նոր արդեն ծավալը մեծացա, բոլորը կկային, հետո ինչ երբ որտեղ կադարեցին, չգիտեմ ինչ, արդեն գիտեին, որ նայեմ հույս կա էլի տան։ Մի օր լուսավորդավոր Կարի Փարությունյանի ցանկից, որ ասեց, ես ար ձեզ համար շատ լավ է, օրը բարի է, ինչ է եղել, սա տունը եղել է արդեն ձեր, ուրախացանք, մինչև մի է երջանիկ լավ, սիրում։ Սա թվով 27-րդ և վերջին բնակարանամուտն էր Գյումրին առանց տնակների հիմնադրամի գործնեության այս տարվա ընթացքում։ 2018 թվականի մեկնարկը կտրվի նոր ծրագրերով ու կարվի ամեն ինչ, քաղաքը տնակային խնդրից օր առաջ ձերբ ազատելու համար։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։